Իդեպ արդեն պարզորոշ նկատելի է, որ առաջիկա խորհրդարանական ընտրությունների այսօր մեկնարկած քարոզարշավը բուրըն ընթացք է ունենալու։ Քաղաքական 11 ուժեր, 9 կուսակցություն և 2 դաշինք այսօրվանից սկսած ուղի 2 շաբաթ միմյանց ուղղությամբ քաղաքական փոխհրաձգություններով պայքարելու են մեր կյանքը բարերավելու իրավունքի համար։ Պատմելու համոզելու են, թե ինչքան ժամանակում կոնկրետ ինչ սարեր են շուրթ տալու, որ մենք լինենք ավելի բարեկեցիկ և երջանիկ։ Սակայն հասկանալի է, որ այս քարոզարշավը գաղափարական ու ծրագրային հարթության մեջ չի լինելու։ Հետհեղափոխական Հայաստանում դեռևս գերիշխում են հեղափոխական ոգևորությունը և տրամադրությունները։ Սրան գումարվում է նաև վարկանիշային, ասենք այսպես ապաքաղաքական պոտենցիալ ունեցող համակարգը։ Ընդհանրապես այս ընտրությունները լուծում են երկու խնդիր։ Առաջինը՝ ամբողջականացնել և լեգիտիմացնել այն իշխանությունը, որ ձևավորվել է մայիսի 8-ին։ Սա հեշտ լուծվելիք խնդիր է։ Քաղաքական ուժերը չեն էլ վիճարկում, որ իշխանության հարցը վճռված է։ Երկրորդ խնդիրը վերաբերում է ընդդիմությանը։ Այս ընտրությունները ավելի շատ և ավելի շուտ ընդդիմության մասին են։ Եվ հիմնական ինտրիգն այն է, թե որ ուժերը կամրապնդվեն խորհրդարանական ընդդիմության դիրքերում։ Այստեղ բավական հետաքրքիր իրավիճակ է։ Ունենք կուսակցությունների մի խումբ, որ այսպես ասած նախկին ընտրական համակարգի ներկայացուցիչներն են, և մի խումբ էլ նոր ստեղծված կուսակցություններ։ Հները անցած ճանապարհ ունեն, բավական փորձ ունեն ընտրական գործընթացներում, սա մի կողմից լավ է, մյուս կողմից խոցելի է դարձնում նրանց։ Նոր ստեղծվածները փորձ չունեն, այս կարճ ժամանակում չեն հասցրել բավարար չափով ճանաչելի դառնալ, բայց նոր են, նոր դեմքերով, ասելիքով ու գործելավոճով։ Դիմակայությունների հարցում բնականաբար բավական ուշագրավ է ՀՀԿ Իմքայլը դաշինք և Սասնածռել Իմքայլը դաշինք դիմակայությունները։ Եթե մյուս կուսակցություններն իրենց հռետորաբանության մեջ շատ ավելի մեղմ, հաճախ նաև սիրալիր են Իմքայլը դաշինքի հանդեպ, իշխանությունը չզայրացնելու և հակահարվածներ չստանալու նկատառումներով, ապա ճիշտ հակառակն է ՀՀԿ և Սասնածռելի պարագայում։ Նրանց հակադրությունը Իմքայլի հետ ավելի հստակ է, քննադատությունն ու հրետարաբանությունը ավելի կոշտ, և արդեն ականատեսն ենք լինում, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը համաժեք և նույնիսկ ավելի կոշտ փռում նրանց քաղաքական ասֆալտին։ Մասնավորապես բանակի հարցով ՀՀԿ մտահոգություններին Նիկոլ Փաշինյանը հակադարձել է. «Բանակը 20 տարի թալանած սերմացու գողացող մկներ, դուք դեռ բարոյական իրավունք ունեք բանակի մասին խոսել»։ Իսկ Սասնածռեր կուսակցության հայտարարությանը, թե այս խորհրդարանը 1.5 տարվա կյանք է ունենալու, Փաշինյանը արձագանքել է. «Է դուք իրոք որոշել եք, որ ձեզ իրավունք է տրված որոշել խորհրդարանի ու երբեմն նույնիսկ մարդկանց կյանքի չափերը. Ես ձեզ ասում եմ, հանկարծ չշշկրվեք»։ Քարոզարշավը նոր է սկսվել, ուշագրավ զարգացումները հաջորդիվ, լավ մնացեք։